Ողջույն իմ սիրելի հետևորդներ, այսօր ներկայացնում եմ ունիվերսալ շերտավոր խմորից պատրաստված գաթաների և խաչապուրիների տեսքը։ Խմորի բաղադրատոմսը կգտնեք Armenian Kitchen with Lucy-ի YouTube-ի ալիքում։ Այս բաղադրատոմսը շտապ օգնություն է տնային տնտեսուհիների համար, այն պատրաստվում է ընդամենը 5 րոպեում։ Խմոր պատրաստելու ժամանակ չենք օգտագործում ոչ կրտնակ և ոչ էլ 3 անգամ գնդերը բացում փակում ենք, ինչը խնայում է մեր ժամանակը։ Շերտավոր խմորը ունի ընդամենը մեկ նրբություն, բոլոր բաղադրիչները պետք է լինեն սառը։ Խմոր ձեռքերով շատ չենք ունցում, ընդամենը հավաքում ենք, որպեսզի մարգարինի չներծծվի խմորի մեջ։ Տեսեք, թե որքան փխրուն և բազմաշերտ խաչապուրիներ ենք ստացել, դե համի մասին ավելորդ է խոսեմ։ Դե ինչ, անցան գործի։